Վարդուհին Աննա, հա, ոնց հասկացա, եւ Ռայեն Արմինե։ Արմինեն մամաներ առանց խնդրի Աննան, Աննան Ազատ է։ Չի, ստե չի։ Ստե, հա։ Վարդուհին Նանն է։ Դուք չեք ստորագրել։ Դուք չեք Չէ, մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Կարող է 109, 119, 119, Շատ, շատ շնորհակալություն։ Հեսա կվեկալեմ։ Պարոն Առաքելյան, քաղաքացին եկավ եւ հայտնաբերեց, որ իր անվան դիմաց արդեն ստորագրված է, ինչ էր տեղի ունեցել, կմանրամասնեք, կպարզաբանեք։ Բարի, պարզաբանեցինք, տեղի ունեցավ, որ այդ տվյալ պահին քաղաքացիների հոսքը շատ է եղել, մեր հանձնաժողովի անդամը խառնել է 109 ու 199 իրար հետ։ 109-ի տեղը տվել էր 199 ստորագրելու, պարզաբանեցինք, ճշտեցինք որն է, դրանից հետո կապնվեցինք համապատասխան ղեկավարությանը, հրանք ստացանք, հրանքից հետո գրանցամատյանում արձանագրեցինք, որ հարգելի քաղաքացու տեղը ուրիշ տեղ է ստորագրել, նմուշների վայրում երկրորդ անգամ ստորագրել տվեցինք, մյուսը գրանցեցինք գրանցամատյանում ու շարունակեցինք մեր բնականոն աշխատանքը։ Ուղղակի տեղի էր ունեցել տեխնիկական խնդիր, որտեղ որ մեր անդամը խուճապի ժամանակ, քաղաքացիների մեծ հոսքի ժամանակ ուղղակի թիվն էր փոխել։ Ստորագրել ենք, քաղաքացին մեզնից պարտպան չի ունեցել, գոհ շնորհակալ գնացել է։ Այլ խախտումներ արձանագրվել են առավոտից, թե սա առաջին խախտումն է։ Չէ, կարելի ասել սա խախտում չի, ուղղակի տեխնիկական է, իսկ ինչ վերաբերում է մնացած խախտումներին, ոչ մի բան չի արձանագրվել, սա առաջի ուղղակի թյուրիմացություններ պատահում է, բոլորն են թազա աշխատողներ են։ Ընտրատեղամասում քանի ընտրող կա եւ այս պահին քանիսն է արդեն ընտրել։ Ընտրատարածքում 1839 հոգի են, սենց ասեմ, մոտ թիվը չեմ ասում, բայց մոտավոր 450-ից ավել։